Միանշանակ անհանգստացնում է և շատ է անհանգստացնում։ Եվ ինչ եք պարզել։ Միանշանակ անհանգստացնում է և շատ է անհանգստացնում։ Բնականաբար յուրաքանչյուր հանցագործության դեպք և առավել ևս զինծառայողի մահվան դեպք ցավ է պատճառում և մտահոգությունների տեղիք տալիս ու նաև լրացուցիչ աշխատանքներ իրականացնելու անհրաժեշտության մասին խոսում և նկատի ունենալով, որ յուրաքանչյուր նմանատիպ դեպքով կատարվում է քննություն, մենք կարծում ենք, որ լրիվ բազմակողմանի և օբյեկտիվ քննության արդյունքներով ծնող պատճառներ, նպաստող պայմաններ ի հայտ կբերվեն և դրան համարժեք նաև չի ավելացել։ Թիվը չի ավելացել։ Նախորդ անգամ ես ի պատասխան մեր պատգամավոր գործընկերների, երբ որ ասացի, որ դրական տեղաշարժ ունենք, ես նկատի ունեցա հանցագործությունների կամ մահվան դեպքերի դինամիկայում, այսինքն շարժընթացում։ Չի ավելացել և ավելին նախորդ տարի մենք ամփոփել ենք նվազումով, թեև դա բացարձակապես մեզ հանգստանալու կամ մեր աշխատանքները պատշաճ կատարելու ներողություն։ Մի ամսվա մեջ մի քանի անգամ չեն լինում, հաճախակի են լինում։ Հաճախակի չեն լինում, դուք կարող եք հարցում կատարել և ձեր հարցմանն ի պատասխան դուք կստանաք պարզաբանում, որ բնականաբար հաճախակի չեն լինում, բայց նույնիսկ մեկ դեպքը մենք համարում ենք շատ ցավալի և պետք է ձեռնարկենք միջոցներ, որպեսզի իսպառ վերացնենք կամ առնվազն նվազագույնի հասցնենք։ Ես դեպքի հետ կապված որևէ հանգամանք չեմ կարող բարձրաձայնել, որովհետև քրեական վարույթ է նախաձեռնված և վարույթի շրջանակներում նախաքննական մարմինը հստակ տեղեկատվություն կտա։ Պարոն Սարգսյան, քննադատություններ կան, ասում են այս ֆոնին պաշտպանության տարածաշրջանում լարված է, պաշտպանության նախարարը ՔՊԻ ավտոբուսով կարկանդակ ուտելով շրջում է համայնքներում, փոխանակ օրինակ պլան մշակեն, թե Հայաստանը ինչպես է պաշտպանվելու հարկեղած դեպքում։ Սա երկրորդ և վերջին հարցն է։ Երևի թե դուք ուշադիր չեք եղել, որ Անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունեցել և բնականաբար պատկան մարմինները ձեր մտահոգությունները փարատելու համար իրենք աշխատում են։ Եվ բացարձակապես և խնդրում եմ, սա որպես կներեք, Հայաստանի Հանրապետությունում խաղաղություն է և ցանկանում եմ, որ այս իրողությունը մենք հաշվի առնելով շարժվենք առաջ։ Շնորհակալություն։ Լրացուցիչ տարածաշրջանում է լարվածության ֆոնին, արդյոք բանակը բերված է թիվ 1 պատրաստվածության, անկախ նրանից, որ Հայաստանում խաղաղություն է, բայց Իրանի հետ կապված, արդյոք մեր բանակը բերված է թիվ 1 Պաշտոնապես ինչու Հայաստանը չի ցավակցում։ Պաշտոնապես ինչու չի ցավակցում Հայաստանը։ Նորից կարող եմ կրկնել նույնը, որ պատկան մարմինները բնականաբար անհրաժեշտ աշխատանքներ իրականացնում են և Հայաստանի Հանրապետությունում առկա է խաղաղություն և խնդրում եմ այդ տրամաբանությամբ իրողությունը փորձեր կան, իրողությունը գնահատել։ Իրանից քաղաքացիների ներթափանցման փորձեր կան։